Մեր եթերը շարունակվում է եւ այն շարունակվում է իմ հերթական վերլուծությունով։ Երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ բավականին ծավալուն հարցազրույցով, որտեղ հնչեցրեց տարբեր մեսիջներ ուղղված հայազգին, ուղղված Հայաստանի ժողովրդին, ուղղված մեր բարեկամներին եւ մեր թշնամիներին։ Այսօր Վլադիմիր Պուտինը տվեց մեծ հարցազրույց ռուսական պրոպագանդիստական հիմնական ընկերությանը, հեռուստաընկերությանը, որում ևս մեսիջներ հնչեցրեց։ Մենք անդրադառնանք այդ մեսիջներին շատ կարճ, բայց ես կուզեի խոսել ավելի կարևոր մի ելույթի մասին, որը մոտ մեկ շաբաթ առաջ, մի քանի օր առաջ տեղի ունեցավ։ Դա ամերիկյան նախագահ, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի ելույթն էր, որը ուղղված էր ազգին, ուղղված էր ամերիկացիներին եւ ուղղված էր այդ թվում նաեւ իր հակառակորդ կուսակցությանը, հա, դեմոկրատների հակառակորդ կուսակցությանը, հանրապետականներին։ Բավականին կարևոր, ես կասեի, պետականամետ, պետական գործչի ելույթ էր սա։ Ինչ ասենք, հա, ավանդույթներից հետ պետք է չմնա Ամերիկայի Միացյալ Նահանգները այն ավանդույթներից, որը ցավոք չունենք մենք։ Բայդենը բավականին մեծ ելույթ ունեցավ, 1.5 ժամ խոսեց։ Ես առանձնացրեցի մի քանի դրույթներ, որոնք այդ թվում նաև կարևոր են մեզ համար եւ անմիջական, միգուցե ոչ անմիջական կապ ունեն նաև մեզ հետ եւ այն իրողությունների, որոնք ծավալվում են մեր տարածաշրջանում եւ ավելի լայն տարածաշրջաններում, որոնք այս կամ այն կերպ անդրադառնում են նաև մեզ վրա։ Ուրեմն Բայդենը հիշեցրեց, որ հունվարին 1941 թվականին այն ժամանակվա այն ժամանակի ԱՄՆ-ի նախագահ Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը ամեն ինչ անում էր, որպեսզի կոնգրեսին արթնացնի եւ զգուշացնի, որ ամերիկյան ժողովուրդը, ամերիկյան ժողովրդին զգուշացնի, որ ամբողջ աշխարհում ազատությունը եւ դեմոկրատիան վտանգի տակ են եւ հարձակումների թիրախ են դարձել։ Մենք գիտենք, որ այն ժամանակ դա Ռուզվելտ ինչը ստացվեց, 1 տարի հետո տեղի ունեցավ Pearl Harbor-ը, երբ որ Ճապոնիան հարձակվեց, փաստացի հարձակվեց Ամերիկայի վրա, ինչ տեղի ունեցավ հետագայում մենք իմացանք, Ամերիկայի Միացյալ Նահանգները մի քանի 100,000 զոհ տվեցին տարբեր ճակատներում։ Եվ վերջը-վերջո չարիքը հաղթեց եւ դեմոկրատիան եւ ազատությունը հաղթահարեց այն բոլոր չարիքները, որոնք այն ժամանակ կային։ Հիտլերի տեսքով, հա, միլիտարիստական Ճապոնիայի տեսքով, Մուսոլինի Իտալիայի տեսքով եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայդենը տարել է զուգահեռներ այն իրավիճակի հետ եւ նշել է, որ այսօր, հա, մեր օրերին այդ նույն վտանգները, հա, կան։ Եվ ազատությունների նկատմամբ, ազատության եւ դեմոկրատիայի նկատմամբ։ Եվ նշել է, որ երբեք նախագահ Լինկոլնի ժամանակներից եւ քաղաքացիական պատերազմի ժամանակում ազատությունը եւ դեմոկրատիան չեն ենթարկվել այդպիսի հարձակման, ինչպես այսօր։ Այս կոնտեքստում նշվել է Պուտինի գործողությունները, Պուտինի հարձակումը Ուկրաինա, եւ նա նշել է, որ նրանք ուղղված է խոսքը հանրապետականներին, այսինքն նրանք, ովքեր որ բլոկ են դնում Ուկրաինային օգնության վրա եւ ամեն ինչ անում են, որպեսզի այդ օգնությունը տեղ չհասնի, մեծ հաշվով աշխատում են դեմոկրատիա եւ ազատության դեմ աշխարում։ Եվ վերջը-վերջո այս ամենը ուղղվելու է նաեւ ԱՄՆ-ի դեմ, որովհետեւ ԱՄՆ-ն այսօր այն հեգեմոն պետությունը, որը, այո, պատասխանատվություն է կրում ժողովրդավարության և ազատության համար ամբողջ աշխարհում, ամենայն դեպս այն պետությունների, որոնք ապրում են եւ փորձում են աշխատել այն կանոններով, որը ձևավորել է համաշխարհային համակարգում ԱՄՆ-ն։ Իսկ դա այդպես է, կան պետություններ, որոնք դա չեն ճանաչում եւ փորձում են աշխատել իրենց ճանապարհով, գնալ իրենց յուրահատուկ ուղիով։ Ինչի է դա բերել, մենք տեսնում ենք, օրինակ, Հյուսիսային Կորեայի դեպքում, Ադրբեջանի դեպքում, հա, Թուրքմենստանի դեպքում, արդեն Ռուսաստանի դեպքում, կան նաև այլ պետություններ։ Սա շատ կարևոր է նշել։ Ընդհանուր առմամբ այս պետականամետ ելույթը, սա ինչով է մեզ օրինակ այդ թվում նաև։ Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որպեսզի մենք գոնե փորձենք խոսել այդ նույն
չափանիշներով, մեր քաղաքական խոսույթը պետք է փոխվի։ Երբ որ մեր երկրի ղեկավարը դիմում է ժողովրդին, ժողովուրդը պետք է ընկալի, որ խոսում է քաղաքական գործչի հետ, ոչ թե լրագրողի հետ, ինչ-որ կուսակցության նախագահի հետ, հա, վարչապետի հետ, խոսում է քաղաքական գործչի հետ, մարդու, որը պատասխանատվություն է վերցրել և պատասխանատու է երկրի, ժողովրդի, հասարակության ապագայի համար։ Սա շատ կարևոր է։ Բայդենը տարբեր խնդիրներից է խոսել, կապված ԱՄՆ-ի ներքին խնդիրների հետ, կապված միջազգային հարաբերությունների հետ, գազայի մասին է խոսել, խաղաղության մասին, թե ինչ պետք է անել, որպեսզի խաղաղություն հաստատվի։ Ես ցավոք այդ ժամանակը չունեմ, որ այդ ամենին անդրադառնամ, բայց ես կուզեմ անդրադառնամ մեկ այլ խնդրի, խոսելով իր տարիքի մասին, Բայդեն 81 տարեկան է, նա ասաց, որ տարիքի հետ որոշակի հարցեր, որոշակի բաներ ավելի պարզ են դառնում, քան երբևէ։ Եվ հիշատակելով ամերիկյան պատմությունը, որը նա շատ լավ գիտի, նա նշել է, որ հերթական անգամ, ես ինչի եմ այս մասին խոսում, որովհետև ամերիկյան ընտրությունները շատ կարևոր են, այն թվում նաև մեզ համար։ Մենք այսօր սրտատրոպ սպասում ենք, թե արդյոք Տրամպը կվերադառնա նոյեմբերին, թե ոչ, որովհետև Տրամպի վերադարձի հետ հույսեր են կապում և մեր չակերտավոր բարեկան Վլադիմիր Պուտինը և մեր ոչ չակերտավոր թշնամի Իլհամ Ալիևը, ես դրա համար եմ անդրադառնում այս ամենին։ Եվ նա ասում է, որ հերթական անգամ ես տեսնում եմ ճակատամարտ մեր ազգի հոգիների համար, նրանց մեջ, ովքեր ուզում են վերադարձնեն Ամերիկայի Միացյալ Նահանգները անցյալ, և նրանց, ովքեր ուզում են տեղափոխել Ամերիկան ապագա։ Նա ասում է, որ իր ամբողջ կյանքի ընթացքում և իր կյանքը սովորեցրել է նրան ընդունել ազատությունը և ժողովրդավարությունը որպես բարձրաձակ արժեք, ապագա, որը հիմնված կլինի հիմնարար ազատությունների, հիմնարար արժեքների վրա, որոնք դարձրել են ԱՄՆ-ն, այսօրվա Ամերիկան, Ամերիկա։ Հերթական ասացը, որ ես կուզեի անդրադառնալ Բայդենի խոսույթից, հետևյալն է. «Որոշակի մարդիկ իմ տարիքի տեսնում են լրիվ այլ պատմություն»։ Այստեղ պարզ է, որ խոսքը գնում է Տրամպի մասին, որը շուտով կդառնա 78 տարեկան։ Եվ խոսում են Ամերիկայի պատմության մասին վրիժարու, հա, վրեժի տեսանկյունից, հատուցման տեսանկյունից։ Տեսեք ինչ է ասում, ամենակարևորը ինչ ես կուզեի նշել, որովհետև սա կարևոր է մեզ բոլորիս համար։ Խնդիրը, որը կանգնած է մեր ազգի առջև, կայանում է ոչ թե նրանում, թե քանի տարեկան ենք մենք, այլ նրանում, թե որքան հին են մեր գաղափարները։ Հատուցում, ջղային պահվածք, վրեժ խնդրություն, դա այն հին գաղափարներից են, բավական ամենահին գաղափարներից են, այդ ամենահին գաղափարներին են, թվին են պատկանում, բայց մենք չենք կարող առաջ տանել Ամերիկան հիմնվելով այդ գաղափարների վրա, որոնք մեզ միայն և միայն կվերադարձնեն անցյալ։ Հետաքրքիր բան է, չէ՞ ասվում։ Լավ կլիներ, որ Վլադիմիր Պուտինը, որ այսօր հարցազրույցով հանդես եկավ, լրիվ հակառակ ասեց այն, ինչի մասին խոսում է Բայդենը, Վլադիմիր Պուտինը, որը հետևողականորեն շարունակում է խոսել անցյալից, խոսել Կիևյան Ռուսաստանի մասին, ռուսի մասին, հա, խոսել Ռյուրիկի ժամանակվա Ռուսաստանի մասին, և այլն, և այլն, և այլն, մարդ, որը համարում է Ուկրաինան Ռուսաստանի անկախտելի մաս, լավ կլիներ, որ ինքը այս ամենը լսեր, և ոչ միայն լսեր, այլ նաև հասկանար։ Լավ կլիներ, որ այս ամենը հասկանար մի այլ դիկտատոր, փոքրիկ դիկտատոր, բայց դիկտատոր Իլհամ Ալիևը, որը խոսում է ինչ-որ 100 000 քառակուսի կիլոմետր տարածքից Ադրբեջանի, այն Ադրբեջանի, որը երբեք գոյություն չի ունեցել որպես պետական միավոր, այն Ադրբեջանի, որը ստեղծել է Ռուսաստանը, ստեղծել է, այո, ստեղծել է Ռուսաստանի կողմից, որպեսզի ղեկավարել Ամերիկան, երկիր, հնարավորությունների երկիր, երկիր, որը հնարավորությունների երկիր է, ձեզ պետք է գիտակցել, թե որն է լինելու մեր ապագան, ապագայի գիտակցումն է պետք,
ինչպիսին կարող է լինել Ամերիկան ապագայում, ասում է Ջո Բայդենը։ Եվ նա ասում է, շարունակելով իր միտքը, ասում է, որ տեսնում է մի ապագա, որում ամերիկացիները որպես ազգ շարունակելու են պաշտպանել ժողովրդավարությունը, այլ ոչ թե իջեցնել նրա մակարդակը և կարևորությունը։ Իրականում այս ամենը շատ կարևոր է մեզ համար, որովհետև մենք հաճախ գնում ենք, այսպես ասեմ, կեղծ նարատիվների ետևից, մենք գնում ենք դեպի անցյալ, մենք շատ ենք սիրում խոսել անցյալից, սա մեզ էլ է վերաբերվում։ Ես ինչու խոսեցի Բայդենի այս ելույթի մասին, փորձեցի մի քանի կարճ դրվագով անդրադառնալ այդ ելույթին, որովհետև սա պետական գործ չի, այսպես ասեմ, խոսույթի, իդեալական խոսույթի օրինակ է։ Այսպիսին պետք է լինի պետական մտածելակերպը։ Մենք այսպիսի բաներ պետք է լսենք, մենք պետք է գնանք այսպիսի լիդերների ետևից, այլ ոչ թե այն, ինչ մենք ունենք այսօր։ Այդ ես ներեղություն եմ խնդրում, պետք է անվանեմ իրերով, իրերը իր անունով։ Կրուտիտների քաղաքականությունը չի կարող երկար շարունակվել։ Այս քաղաքականությունով դու չես կարող ազգ կառուցել, որտեղ մենք ցավոք միջև այսօր ազգ չենք։ Իսկ ամերիկացիները, որոնք սերվել են և տարբեր աշխարհի տարբեր մասերից եկած մարդկանցից, արդեն դարձել են ազգ, դարձել են քաղաքական ազգ, քաղաքական իմաստով։ Սա է մեզ պակասում, այդ թվում նաև սա։ Եվ ես կարծում եմ, մենք պետք է աշխատենք նաև այդ ուղղությամբ, որովհետև այն մարտահրավերները, որոնցով մենք շրջապատված ենք, այդ Պուտինների, Ալիևների, Էրդողանների կողմից, այլ ճանապարհ մեզ չեն թողում։ Եվ մենք պետք է փորձենք տեղավորենք ամենակարևորը, մեր շահերը, մեր ազգային գաղափարները, եթե մենք այդ գաղափարները իհարկե կարողանանք վերջևերջո ձևակերպենք այս տեսլականի մեջ, որովհետև սա նախանտրական ելույթ չէ, սա տեսլական է, սա գաղափար է, սա այն է, ինչի վրա կառուցվել է և շարունակում է զարգանալ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Սա է մեր ճանապարհը, մենք պետք է տեղավորվենք այս գաղափարի մեջ, պետք է տեղավորվենք այս սահմանների մեջ և փորձենք շարժվել առաջ։ Հակառակ դեպքում, մենք լավագույն դեպքում կարող ենք դառնալ այն, ինչ իրենցից ներկայացնում են այն պետությունները, որոնք մեզ շրջապատում են, իսկ սա մեր ճանապարհը չէ, սա հայ ժողովրդի ճանապարհը չէ, մենք շարունակենք աշտադարից հետո։